Մենք հաճախ դժգոհում ենք, որ քիչ ենք կարդում եւ չկա ընթերցանության մշակույթ, բայց չենք անդրադառնում, որ մեր ժամանակ նաեւ այսօր մեր երեխաներին ոչ ոք չի սովորեցնում այդ ընթերցանության մշակույթը։ Ընթերցանության մշակույթը ենթադրում է գիրք կարդալու որոշակի կերպ, սկզբունքներ, այդ գրքերի համապատասխանություն որոշակի տարիքին, այսինքն նաև գրքերի ընտրություն եւ այս ամենի արդյունքում պետք է ձևավորվի ընթերցանության նկատմամբ սեր, որը շարունակվի ամբողջ կյանքի ընթացքում։ Բայց տեսնում ենք հակառակ process-ը, մարդիկ շատ մարդիկ գրքեր կարդում են կամ մեկ գիրք գոնե իրենց կյանքի ընթացքում կարդում են միայն դպրոցական տարիքում եւ հետագայում չեն անդրադառնում այս ամենին։ Ինչպես դաստիարակել այս ընթերցանության մշակույթը, ընդհանրապես ինչից սկսել կարդալ եւ ինչպես։ Այս հարցերը զուգահեռ քննարկելու ենք գրականագետ Արքմենիկ Նիկողոսյանի հետ։ Ողջույն Արքմենիկ։ Ողջույն։ Ինչպես ես։ Հրաշալի։ Քո ընթերցանության նկատմամբ սերը ինչպես է դաստիարակվել, երբ ինչից է սկսել։ Ես օրինակ հիշում եմ, որ առաջին գիրքը, որ ինքնուրույն վերցրեցի մեր դպրոցի գրադարանից, կարծես թե երկրորդ դասարանում էի, Հովհաննես Թումանյանի Գելը գործներ եւ այդ տարիքում փորձեցի ընթերցել եւ չեմ հիշում արդեն հաղթարեցի միջև վերջ թե ոչ, որովհետեւ դա իսկապես բավական այդ տարիքի համար դժվար ընթերնելի գիրք էր եւ ոչ ոք այդ ժամանակ ինձ կարծես թե խորհուրդ չտվեց, թե ինչ կարելի է կարդալ։ Քեզ ով է խորհուրդ տվել, ինչից է սկսել ընթերցել։ Նույն պատմությունը երևի թե ինձ հետ կատարվեց խորհրդի առումով, բայց այստեղ կա նաեւ անհատի յուրահատկությունը, հա, չգիտեմ, որքանով կարելի է 7-ամյա, 8-ամյա երեխային այդպես անհատ անվանել, այնուամենայնիվ կարծում եմ, որ կա այդ յուրահատկությունը, իմ հետաքրությունը ընթերցանության հանդեպ սկսվեց, երբ որ Այբենարանի տառերի մասը վերջացավ, ես սկսվեցին ինչ-որ տեքստեր, հիշում եմ իմ լավ տատիկ, քաղցրիկ տատիկ ինչ-որ բանաստեղծություն էր, հետո Թումանյանից ինչ-որ մի բանաստեղծություն եւ Շուշիկն ու Տիտիկը Թումանյանից եւ ինձ դա մղեց, որ կան ավելի մեծ տեքստեր, ավելի երկար տեքստեր, որտեղ ինձ հաճելի էր կարդալը, հա, այդ process-ը նորմալ իմանալը եւ բնականաբար իմ առաջի քայլերը եղել են դեպի գրադարան եւ առաջին գիրքը, որ կարդացել եմ, եղել է Ղազարոս Աղայանի Ասլան Բալա հեքիաթը։ Ինչ վերաբերում է այդ մշակույթի ձևավորմանը, խորհուրդներին եւ այլն, ես կարծում եմ, որ նախ եւ առաջ որոշակի մթնոլորտ է պետք եւ որոշակի ուղղորդում արդեն գրադարանավարների կողմից, գոնե այն ժամանակ, ես հիմա նույն ֆունկցիան կարող ենք շատ կարևորել, գրադարանավարը ուսուցիչը կարող է շատ ուղղորդող դեր խաղալ։ Բայց եթե իհարկե նրանք նախապաշարված չեն, այսինքն իրենց սիրելի հեղինակները չունեն, եթե հասկանում են երեխաների տարիքային հոգեբանությունը, այս համապատասխան պատրաստվածություն ունեն, հոգեբանական, աստորեն որոշակի հոգեբանության հետ առնչվող որոշակի գիտելիքներ, ինչու եմ ասում, որովհետև նույն կերպ մեր ծնողներն էլ եւ այսօր էլ շատ ծնողներ իրենց երեխաներին խորհուրդ են տալիս ընթերցել այն գրքերը, որոնք իրենց ժամանակի մեջ սիրել։ Այստեղ ժամանակի խնդիրը կա, իրողությունների խնդիրը կա եւ իհարկե տարիքային անհամապատասխանությունը, որովհետեւ դու մի գիրք կարդացել ես 18 տարեկանում հավանել ես, կարող ես խորհուրդ տալ, որ քո երեխան կարդա դիցուկ 10 տարեկանում, նա փորձի ընթերցել, դժվարանա եւ հիասթափվի եւ այլևս գիրք ձեռքին չվերցնի, որովհետեւ մտածի, որ գրականության աշխարհը բարդ մեր իրականությունից, իր իրականությունից կտրված եւ ոչինչ չտվող իրականում բարդ հարցադրումների կոմպլեքս է առաջադրում, այդ ինչու որտեվ տարբեր խնդիրներ այսպես համադրվեցին այդտեղ, նախ այն հարցին անդառնամ, թե ինչու է խորհուրդ տալիս ծնողը, ընդհանրենք իր կարծած գիրքը, բա ինչ խորհուրդ է, եթե դրան է ծանոթ։ Այլ հարց է, որ կարող է Google անել, ինտերնետում գտնել համապատասխան նյութեր այս ամենի հետ կապված։ Նույն գիրքը, որը դու կարդացել ես 18 տարեկանում եւ դա քո այդ շրջանի հոգեբանության համար է կարևոր եղել, մեկ ուրիշին կարող է դա հետաքրել 11 տարեկանում եւ հակառակը 30 տարեկանում։ Ես օրինակ, եթե մեր էլի անձնական օրինակները հիշենք, ես 8-ից 11 տարեկանում կարդացել եմ այնպիսի գրքեր, որոնք սովորաբար ուսանողները կարդում են բուհում 3-4 կուրսում։ Ես էլ կարող եմ ասել, չգիտեմ, Պապ Թագավոր, անգամ Պերճ Զեյթունցյանի Արշակ երկրորդ, էլ չասած Լևոն Խեչյանի օրինակ Արշակարքա դրաստամատ ներքինի վեպի մասին, որոնք ես կարդացել եմ 11-12 առավելագույն 14 տարեկանում։ Երիցս խաչվածը վեպի հատորներն էի կարդում։ Ես դա կարդացել եմ 10 տարեկանում, Շահեն Թաթիկյանի նրա ճանապարհը երիցս խաչվածը վեպերը 4 հատորով, պատկերացրու ընդհանուր մոտ 2000 էջ է, այդ գրքերը։ Հիմա գանք ավելի այսպես կառուցողական, հա, մեր զրույցը տանենք, տես ամեն դեպքում
պետք են մասնագետներ, հոգեբաններ, որտեղ սկզբնավորման փուլում ընթերցանության այդ երկու մասնագիտությունները շատ կարևոր են։ Բայց ես ինքս որոշակի մտնելով այդ աշխատանքի մեջ, փորձելով խորհրդատվական ինչ-որ դեր ստանձնել, ես հանկարծ հայտնաբերեցի, որ շատ տարբեր են երեխաները իրականում չափազանց տարբեր են։ Տես մեր ժամանակ օրինակ խորհրդային դպրոցում ես սովորել եմ եւ հետո անկախության շրջանի առաջին տարիներին դպրոցում այնուամենայնիվ կար որոշակի գրականության ցանկ, ամառային պարտադիր ընթերցանության ցանկեր, որոնք մշակված էին հաշվի առնելով ենթադրենք այդ տարիքի երեխաների հոգեբանությունը հետաքրությունների շրջանակը, բայց արիչ մոռանալ ներողություն դրվում են նաև այսօր այն խմբերի արչև, որոնք մշակում են դասագրքերի ծրագրերը եւ այլն։ Շատ լավ դրվում է, բայց այստեղ մի շատ կարևոր հանգամանք կա։ Մենք մեր մանկությունը, մեր ընթերցասիրությունը ձևավորվում էր որոշակի փակ տարածության մեջ այնուամենայնիվ, որովհետեւ մեր այլ իմացությունները, հեռուստատեսություն եւ այլն շատ սահմանափակ էին եւ ավելին ես կասեմ, որ այն ժամանակվա հեռուստատեսությունը անգամ ռադիոն կառուցված էին այնպիսի սկզբունքով, որ կարող էին քեզ համար ընթերցանության լրացուցիչ ազդակ դառնալ։ Օրինակ, ես ինքս Վիլյամ Սարոյանի պատմվածքները ընդհանրապես իր գրականությունը հայտնաբերել եմ շնորհիվ հանրային ռադիոյի մի ընթերցման, երբ որ կարդում էին նրա այն հեռավոր գիշերը պատմվածքը, եւ դա ես դարձել է կարդալ Սարոյանի մեկ այլ ներկայացումներ կային եւ այսօր հիմա ամեն ինչ շատ բաց է եւ ես նախանցյալ տարի նաեւ իմ այցելություններ մարզեր, տարբեր մարզեր դպրոցականների շրջանում հանկարծ բացահայտեցի, որ 7-րդ դասարանցին օրինակ Լոռու մարզում բոլորովին տարբեր է Տավուշի մարզի 7-րդ դասարանցուց։ Նա իր հերթին շատ տարբեր է Երևանի 7-րդ դասարանցուց, նա Գեղարքունիքի 7-րդ դասարանցուց։ Այսինքն այդ ցանկերը օրինակ տարիքային հենքով ես կարծում եմ, որ այսօր օգտավետ չէ եւ այսպես ասեմ, եկել է այն ժամանակը, որ յուրաքանչյուր երեխայի հետ պետք է աշխատել առանձին, որտեղ ինքս իմ երեխաների օրինակով էլ հիմա տեսնում եմ, որ ընդհանրենք իմ աղջիկը, որ ունի բազմաթիվ դասընկերներ, նրանց հետաքրությունները եւ ընթերցանության նյութը չափազանց տարբեր են։ Երբ որ ինքը արդեն կարող է հասնել մի այնպիսի ընթերցողական մակարդակի, որ կարդա ընդհանրենք Ռոբինզոն Կրուզոն շատ հանգիստ Դանիել Դեֆոյի, բայց իր դասընկերը ընդհանրենք մինչեւ հիմա դեռ ասենք Աթաբեկ Խնկոյանի առակներն էլ չի հաղթարել։ Մենք պատտում ենք մանկական գրականության, այսպես մանկապատանեկան գրականության շուրջ, գիտենք նույն Թումանյանի անունն էլ իհարկե տվեցինք Հովհաննես Թումանյանի, որ նրա գրքերը, հեքիաթները հատկապես, մանկական ստեղծագործությունները ամեն շատ են վաճառվում, թերևս նաև ընթերցում են, բայց որոշակի դժվարություններ ունեն։ Շատ ծնողներ էլ բողոքում են հաճախ, որ օրինակ մանկական որոշ ստեղծագործություններ, Դիցուք Չարի վերջը կամ Գիքորը օրինակ, որ այդքան էլ իհարկե մանկական չէ, հոգեբանական տրավմաների են ենթարկում երեխաներին, ինչ որ ձևով նրանց հետագա ճակատագրերի վրա են գուցե անդրադառնում։ Հիմա որքանով են հարմար եւ այստեղ նաեւ բարբարի խնդիրը կա, ներկայացվող իրականության խնդիրը կա, հաճախ օրինակ նույնը մենք բախվում ենք հենց ժողովրդական հեքիաթների կամ դրանց այլ մշակումների հետ կապված, որովհետեւ բոլորին այլ իրականություն են ներկայացնում, գեղշկական, այդպես միջավայր եւ երեխաները, պատանիները, որոնք աշխարհի հետ առնչվում են մուլտֆիլմերի, ֆիլմերի միջոցով, որտեղ տեսնում են օրինակ հոլիվուդյան, ռուսական մուլտֆիլմերում արքայադստեր, արքայազներ, թագավորներ, տարբեր, չգիտեմ, պարահանդեսներ, այդ ամենը չեն կարողանում գտնել մեր այս տիպի գրականության մեջ եւ այստեղ որոշակի խզում է առաջանում։ Խզումը պետք է առաջանա անխուսափելիորեն, ինչու։ Ես տես մի քիչ առաջ հիշատակեցի հեռուստատեսության եւ ռադիոյի դեր օրինակ, հա, նախկինում, հիմա դա ունի ուրիշ գործառույթ։ Եթե նկատել ես, ինքն էլ ունես երեխաներ, եթե նկատել ես, իրենք շատ արագ տիրապետում են ռուսերենի եւ անգլերենի։ Շատ արագ։ Ոչ մեկ նրանց չի սովորացնում։ Եվ դրա արդյունքը այն է, որ իրենք նայում են այդ լեզուներով մուլտֆիլմեր։ Երեխաներ են։ Բնականաբար իրենց հետաքրությունը դեպի գիրքը բխում են նաև այդ մուլտֆիլմերի գրքերի մեջ ցանկանում են դա տեսնեն։ Իմ աղջիկը այդ մուլտֆիլմերի ազդեցությամբ թերևս գուցե նաև իմ պատմած հեքիաթների, որոնք մի տեսակ այդպես ասպետական ինչ-որ բաներ էլ ունեն, ես ընտրում եմ այդ տեսակ հեքիաթներ։ Իհարկե, կենթանիների մասնակցությամբ հեքիաթներն են նրանց հետաքրքիր, նույն Հովհաննես Թումանյանի շատ գեղեցիկ ու լավ հեքիաթներ, բայց ամեն դեպքում ընտրելիս նրանք այդ իրականությունը ընտրեն։ Նրանց ավելի հոգեազատ կլինեն այդ հերոսները։ Դա նորմալ է։ Տես, այստեղ մենք բախվում ենք մեկ այլ խնդրի։ Իրականում տալով հեռուստատեսությամբ, ինտերնետով այլ
նյութ երեխաներին մենք ստեղծում ենք դրանց հակադիր դասագրքեր։ Ըստ էության, բայց դասագրքերն հիմնում են մեր եղած նյութի վրա, որը փաստորեն որոշակի հակադրություն ունի այդ աշխարհում ներկայացվող նյութի հետ։ Հիմա ինչ նյութ կարելի է սկսել։ Օրինակ նույն 7-րդ դասային դասագիրքը նախորդ ծրագրերով սկսվում է 20-րդ դարի գրականությամբ։ Առաջին ստեղծագործ հեղինակին, որ ասում է Եղիշե Չարենցն է։ Տես հիմա բազմաթիվ ուսուցիչներ եւ նաեւ ծնողներ դժգոհում են, որ օրինակ, չգիտեմ, Ավելորդը Դեմիրճյանի, որ ընդգրկված է դասագրքում կամ Աքսել Բակունցի Սպիտակ ձին պատմվածքը, այն կոստած բանով ընկալելի չեն։ Հասկանալի չեն 7-րդ դասարանցու համար, գիտեք, եկեք նաեւ չվախենանք, չամաչենք եւ խոստովանենք, որ ցավոք տարբեր հանգամանքների բերումով մեր շատ սիրած փառաբանած դասական գրականության բազմաթիվ անգամ շատ արժեքավոր գործեր գեղարվեստական տեսանկյունից, չգիտեմ, գրողական, ստեղծաբանական այսօր ուղղակի կարող են եւ չընթերցվել եւ պարտադիր չի դրանց ընթերցանությունը, հա, եւ այս առումով կրթական որոշակի բարեփոխումներ պետք է, բայց այստեղ էլ ինչ կա, երբ որ նույն ուսուցիչն ու ծնողը մի կողմից դժգոհում է, ասում է Ավելորդն ու Սպիտակ ձին ընկալելի չեն, բերեք ժամանակակից կյանքը պատկերող գործեր ես փորձում դնել այդ չափորոշիչների մեջ գրականության ցանկում, ելի նույն մարդիկ հարցակում են ուր մնացին մեր դասական հեղինակները։ Ես կարծում եմ, բայց ժամանակակից գրականության այդ ընդգրկվող գործերն էլ կրկին այդ տարիքի անհամապատասխան են։ Հիմա մեր զրույցը հեռուստատողը լսում է եւ միանգամից հարց է տալիս։ Լավ, ասեք մի քանի անուն, կլինի ժամանակակից դասական, որը ես խորհուրդ կտամ իմ 7 տարեկան, 8 տարեկան, 9 տարեկան, 10 տարեկան երեխային, որպեսզի նա ընթերցի, սկսի կարդալ։ Գալիս ենք մի շատ կարևոր խնդրի Հայաստանում մանկապատանեկան գրականության դրվածքի շուրջ, հա։ Ինչ էր կատարվում մեր գրաշուկայում եւ ընդհանրապես գրահրատարակչական դաշտում, հիմնականում դրսից վատ թարգմանված հաճախ գրքերի առատություն էժանագին, հա, ու երբ որ ժամանակին ես ինքս ասում էի, որ մի խաբվեք այդ էժան գներին, չգիտեմ, այդ չխմբագրված վատ տեքստերը մի տարեք հրամցրեք երեխաներին, որտեվ դա սպանելու է այդ չեղած ընթերցանության կիրքը նրանց մեջ, չէին հավատում, բայց հիմա այդ փաստուն ենք։ Տես մեր մանկական գրականությունից շատ դժգոհելու այսպես առիթ չունենք, կա, բայց մենք ունենք խնդիր պատանեկան գրականության ստեղծման, որովհետև այն ինչ որ այսօր պետք է հրամցնենք մեր երեխաներին, որպեսզի զարգացնեն ընթերցանության հանդեպ պատանեկան գրականություն, հիմնականում դրսի հեղինակների աշխատանքներ են։ Օրինակ, եւ ընդ որում էլի այլ աշխատանք, թեպետ Հարի Փոթերը շատ սիրվեց, չէ։ Մեր առաջադրանքը այսպես պետք է լինի նաեւ մեր գրողներին, որպեսզի իրենք ստեղծեն պատանեկան գործեր, բայց ոչ թե էլի գնան թափառեն հեքիաթների մեջ ինչ որ անդրաաշխարհներում, որտեղ ամեն ինչ հորինված է, այլ երեխան 7-րդ դասարանցին կամ 6-րդ դասարանցին պետք է կարողանա այդ իրականության հետ գրքում պատկերված իրականության հետ որոշակի զուգահեռներ ունենալ եւ ապրումակցել։ Օրինակ իմ պատանեկության տարիներին ես կարդում էի Ազատ Շահինյանի օրինակ Սուր եւ Սամի արկածները, Զավեն Սարգսյան կար Երազանք վիպակ ուներ, տեսնում էի դպրոցական այսօր դրանք արդիականը չեն հնացել, որովհետեւ այդ խնդիրը կա։ Ես Վախթան Գանանյանի գործերն էի կարդում, Հովազաձորի գերիները հիանում էի այդպես, բայց այսօր եթե, չգիտեմ, պատանուն տաս, շատ բաներ պետք է ծանոթագրես եւ նրանց իրականությունը անհասկանալի կլինի։ Պատանեկան Բայց իհարկե բարձր, լավ, իհարկե գործեր էին, որոնք ես այսօր էլ սիրով կկարդամ։ Պատանեկան գրականություն ստեղծող հեղինակները պետք է նաև որոշակիորեն պատրաստ լինեն, որ այդ գործերը կարող են շատ արագ հնանալ, որովհետև եթե ուզում ես հետաքրությունը արթնացնես, պետք է զուգահեռ քայլես այդ իրականությունից, իրականությունը բնականաբար փոխվում է։ Օրինակ լույս տեսավ Արտավազ Եղիազարյանի Վիշապաքարի գաղտնիքը, ուզում էի դա Լևոն Նեսի Բալզակ անունով շան պատմությունը, որոնք բեսթսելեր դարձան իսկապես։ Եվ ինչու, հիմա երբ որ մարդիկ կարծում են ասում են ինչու են, այո, այդ գրքերը ինչու են բեսթսելեր, ինչու են այդքան շատ վաճառվում եւ ընդ որում ոչ միայն վաճառվում են, այլ մենք պարբերաբար լսում ենք այդ գրքերի մասին շատ ջերմ կարծիքներ, նաեւ Գրիգի մի գրքի առևանգում, որ փոխեց կատուների քաղաքը, ինչու է սիրվել այս գրքերը եւ պատանիները շատ հետաքրությամբ կարդում են, որովհետեւ մի կողմից կա այն գունեղ իրականությունը, որոնք իրենք սովոր են տեսնել իրենց սիրած մուլտերում, բայց արդեն հայկական իրականության մեջ, հայկական շորերով, չգիտեմ, հայկական վիշապները եւ այդ պատանիները, որոնք այդտեղ գործում են կամ, չգիտեմ, կենթանիներ եւ այլն, այդ գործում են, նրանք այս ժամանակի ծնունդ են, այս ժամանակի մեջ են ապրում։ Իհարկե։ Ահա։ Եվ այդ առումով գրականության եւ իրականության միջեւ այդպես խորը հակասություն չկա։ Դա երբեք չպետք է թողնենք լինի, որովհետեւ
այլ տիպի գրականությունը, որը արդեն ուրիշ աշխարհ է, ուրիշ իրականություն է, ընթերցողի համար պետք է ծառայի արդեն որպես բացահայտում, ունենա նաև ճանաչողական արժեք եւ ինքներս նաև դրա համար ենք, չէ՞, կարդում Նարդոսի վեպերը, չգիտեմ, անգամ արտասահմանյան դասական հեղինակների վեպերը այդ առումով են։ Մեր պատմավեպերը կարող են պատանիները այսօր կարդալ, մենք կարդում ենք եւ ես էլ ասացի երիցս խաչված իհարկե, բայց ինձ վրա շատ մեծ ազդեցություն են ունեցել հատկապես մեր պատմավեպերը, Ռաֆու, Ստեփան Զորյանի, որ այդ տարիքում ես 8, 9, 10, 11 տարեկանում մեծ սիրով ընթերցում էի եւ այսօր էլ հիշում եմ։ Այսօր կարող են երեխաներին այդուհանդերձ, որովհետեւ նաեւ մտածողության ձևավորման խնդիր կա, հայրենիքի նկատմամբ սիրո, վերաբերմունքի ձևավորման կարևորագույն խնդիր կա։ Ես կարծում եմ, որ որոշակի ժամանակահատվածում, երբ որ գաղափարախոսական եւ արժեհամակարգային որոշակի ճնշումներ կային մեր հասարակության վրա վերջին տարիներին, եվրոպական, չգիտեմ, որ իհարկե լավ էր, նոր արժեքների ներմուծում, առաջադեմ գաղափարներ եւ այլն, բայց դա ցավոք երբեմն արվեց մեր իրական արժեքների, կարևոր արժեքների որոշակի, այսպես մի կողմ դնելու միջոցով։ Ես կարծում եմ, որ վերջին իրադարձությունների թելադրմամբ, հատկապես պատերազմի, մեր հասարակության մեջ կրկին կարտնանա ինքնաճանաչման եւ ինքնապեղման, ահա այդ բնազդ ասեմ թե ցանկությունը պատմավեպերը կարող են լինել շատ պահանջված։ Ընդ որում պատմավեպերը ի շարս այլ տարբեր այսպես նպատակադրումների նաեւ նախևառաջ ունեն ճանաչողական շատ մեծ արժեք, ոգևորիչ արժեք։ Եվ ես կարծում եմ, որ առնվազն այն պատմավեպերը, որոնք գրված են այսպես նաեւ արկածային որոշակի տարերով, այդ նույն Ռաֆու Դավիթ Բեկն է, Սամվելն է, նույն Ստեփան Զորյանի պատմավեպերը կարող են նույն Պապ Թագավորը դրանց ծառայել, այո, Վարազդատը իր թեթև ոճի մեջ դրանք կարող են իսկապես ճանաչողական մեծ արժեք ունենալ եւ ընթերցողի կողմից սիրվել, բայց այստեղ էլի անհատականությունից է կախված եւ դպրոցական կրթության զուգադրումից, օրինակ մեր ժամանակ օրինակ էլի ինչու ես գնացի դեպի այդ պատմավեպերը շատ եմ, գրեթե չկա այդպիսի պատմավեպ, որ կարդացած չլինեն, որտեղ դասագրքերում եւ կոնկրետ ուսուցիչներ բերում են հետաքրություն պատմության վերաբերյալ եւ դու ցանկանում ես շատ ավելին իմանալ օրինակ Պապ Թագավորի Ուղղակի այսօր աշխարհը շատ բաց է իրականում, պատանիները այդ սոցիալական ցանցերում են տարբեր, այլ կերպ են մտածում, այլ հետաքրքրություններ իսկապես ունեն, շատ դժվար է, բայց մի փոքր կցանկանայի պատանիների խնդիրներից անցնել, որովհետեւ ընթերցանության մշակույթը չի ընդհանրում միայն մանկապատանեկան եւ մանկապատանեկան ընթերցանություն։ Յուրաքանչյուր տարիքում մարդը գիրք կարդալու կարիք ունի, անկախ նրանից զգում է թե չի զգում այդ կարիքը, բայց ինչպես անենք, որ իսկապես գա այդ կարիքը 35 տարեկանում, 45 տարեկանում, 65 տարեկանում, այս բոլորը կա, երբ որ մենք ուզում ենք ունենալ ընթերցասեր, ընթերցող հասարակություն, որը ոչ միայն ապրում է քաղաքական, սոցիալական լրատվությամբ, ոչ միայն այդ սոցիալական ցանցերում հետևում է այդ ամբողջ հաճախ աղբին եւ աղմուկին տեղեկատվական, այլ իսկապես ուզում է մի պահ մեկուսանալ, առնչվել ավելի բարձր, գեղեցիկ, կարևոր բաների հետ։ Հիմա այդ տարիքներում ինչպես մշակել դա, հրատարակչությունները տեսակ աշխատանք անում են, գուցե պետք է նշվի հատուկ դիցուկ օրինակ ես հիշում էի պապս 65-70 տարեկանում մեծ սիրով կարդում էր, չգիտեմ, այգեգործության հետ կապված գրականություն։ Այդ տարիքում մարդիկ մեծ սիրով կարդում են մեծ հայտնի մարդկանց մասին հուշեր, նրանց հուշերն են ընթերցում, նույն հաջողությամբ պապս կրկին ընթերցում էր Ստեփան Զորյանի հուշերը, ես էլ ակամա սկսեցի կարդալ եւ ելի սկսեցի սիրել, թեկուզ այդ ժամանակ 12-13 տարեկան էի։ Տես հայաստանյան գրահրատարակչական դաշտն այսօր այնպեսին է, որ չես կարող դժգոհել որևէ տեսակի գրքի բացակայությունից։ Ցանկացած տեսակը կա։ Մենք պետք է պարզապես կարողանանք դրանք ճիշտ ուղղորդել եւ երբեմն չխուսափել նաև արժեքաբանական որոշակի անկումներից։ Օրինակ հրատարակիչներ կան, որոնք հատուկ ուշացած այսպես ընթերցողների ներգրավելու համար հրատարակում են սերիալային բնույթի, արագ ընթերցվող, մոդայիկ, չգիտեմ, որոշակի ֆիլմերի կամ իրադարձությունների հետ առնչվող գրքեր, որպեսզի ներգրավեն նոր մարդկանց։ Գուցե դա հաճախ դառնում է այդ մարդկանց կարդացած միակ գիրքը եւ շարունակություն չի ունենում, բայց մոտ 50% դեպքում դա ենթադրում է շարունակություն։ Մարդը վերցնում է հաջորդ գիրքը, հետո հաջորդ գիրքը եւ այլն եւ այլն։ Այնպես որ ես այդ առումով մի փոքր լավատես եմ եւ կարծում եմ,
եմ որ կներգրավեն, մանավանդ որ հատկապես կորոնավիրուսի այս պանդեմիայի շրջանը, հատկապես այն ժամանակահատվածը, երբ որ մարդիկ փակված էին տանը, մենք ականատես եղանք իսկապես ընթերցանության լուրջ աճի, որովհետև պարզվեց նաև որ ոչ այնքան մեր հասարակությունը հետ է քաշվել ընթերցանությունից, այլ պարզապես օրվա այս հոգսերի մեջ երբեմն ուղղակի ժամանակ չի գտնում։ Եվ գրողներն պետք է թերևս ընթരാճ գնան, հատկապես այդ տարբեր տարիքների ընթերցանության դեպքում այնպիսի ժանրեր, որոնք ամբողջ աշխարհում ընթերցվում են միշտ ավելի հասուն տարիքում, դետեկտիվ, սիրավեպ, ֆենտազի, ֆանտաստիկա, ոչ ֆենտազի։ Այս բոլոր բաները միշտ կարելի է ընթերցել բոլոր տարիքներում։ Այո, տես մեր հայ գրողների, եթե հիմա գանք այդ հարցով անդրադառնանք, բոլորը ուզում են ստեղծել հանճարեղ եւ անմահ ստեղծագործություններ։ Ես ինքս իմ հրատարակչական գործունեության շրջանակում պարբերաբար զրուցում եմ գրողների հետ։ Խնդրում եմ իրենց գրել դետեկտիվներ, խնդրում եմ իրենց գրել արկածային վեպեր, ստեղծել ֆենտազիներ, պարտադիր չէ դրանք օրինակ բարձր եսին ինչ արժեք։ Դրանք կարող են լինել նաև ժամանցային գրականություն, այո, պատմական, բայց բոլորը ուզում են գրել պատմական Նոբելյան մրցանակին արժանի գործեր։ Բայց ավելի կարևոր եւ առաջնային խնդիր կա հասարակությանդ մեջ տարբեր տարիքային խմբերում ընթերցանության նկատմամբ սեր դաստիարակել։ Այո, միանգամայն համաձայն եմ եւ մեր գրողները այս առումով նաև պետք է կարողանան այդ ծիրանին երբեմն իրենց ուսերից վարնետել կամ մի կողմ դնել եւ ստեղծել նաև այդ տեսակ գործեր, թե չէ անընդհատ կնստեն, կբողոքեն իրենց չընթերցվելուց եւ կասեն այս չի մեր հասարակությունը Կոելյո է կարդում կամ չգիտեմ Ջոն Գրին կամ չգիտեմ բայց կարիքը կա դրա։ Իհարկե կա, եթե կարդում են նշանակում է կա եւ ընդհանրապես չպետք է սևեռվել են երևույթի վրա, որ լավ ընթերցողը կամ ընթերցողը պետք է միայն կարդա Դոստոևսկի, Ֆոլկներ, Մաթեոսյան, չգիտեմ եւ այլն։ Ամբողջ աշխարհում, Ռուսաստանում եւ այլուր մենք կարող ենք տեսնել իսկապես մարդիկ որքան բազմազան գրքեր են կարդում, այսօր արդեն այդ մոտիվացիոն գրքերն են շատ կարդում, էլի մեծ մարդկանց կյանքի մասին գրքեր են կարդում, որոնք մենք չունենք եւ պահանջարկը շատ կա, մեր գրողները օրինակ կարող են ինչ-որ կենսագրական այդ տեսակ վեպեր գրել մեր նկարիչների մասին, արվեստագետների, գիտնականների մասին եւ հասարակության մեջ այս մարդկանց նկատմամբ որոշակի վերաբերմունք էլ կփոխվի, նորից կսիրեն, չգիտեմ, հազար բան կառաջանա, բայց առաջին հերթին կկապվեն գրքի հետ եւ ընթերցանությունը կդառնա սովորություն։ Հուսանք ես ընդհանրապես միշտ հավատացել եմ ընթերցասերներով շրջապատված հասարակության տեսլականի եւ ես հուսով եմ որ այդ ժամանակները կգան եւ դա նաեւ այն ճանապարհն է որով մեր երկրում կփոխվի եւ արժե համակարգ եւ բարեհոգեբանական մթնոլորտ։ Այո, ուշադիր լինենք, իհարկե գրականություն հրատարակվում է տարբեր տարիքների համար, ավելի բաց լինենք նոր բաներ ընկալելու եւ նաեւ մեր երեխաներին խորհուրդ տանք ճիշտ գրքեր, եթե հնարավոր է, խորհուրդ կարող ենք հարցնել թե խորհրդատուներից գրախանութներում, թե հրատարակչություններում, թե այլուր մեզ անպայման ինձ թվում է կօգնեն։ Հա, եւ այս նրանք հերոստատողը կարող է կողմնորոշվել ինչ ընթերցել եւ նաեւ հորդորել ավելի հասուն տարիքում գտնվող մարդկանց անպայման ընթերցել։ Ասում եմ լավ կարգախոս կար, չէ՞, որտեղ լինես կարդա։